Bardic Saleriki, Aqua Caliente in the show, Hamerkasrahum, Sirvat Yerkich, Avo Adamyani, Mets Menahametne. Հարմարավետ եւ շքեղ առանձնատաներ նախատեսված մինչեւ 20 հոգու համար։ Գարիկի մոտ արժանացեք արքայական հանգստի։ Ժամանակակից, տարբերվող, ամուր ալյումինե ցանկապատեր եւ դարպասներ, մաքսիմալ շքեղություն եւ անվտանգություն ձեր առանձնատան համար։ Համեցեք մեզ մոտ, ընտանեկան ջերմ մթնոլորտը, յուրահատուկ համերնում, աննախադեպ գները խոստանում։ Պատվերները կարող եք նաև կատարել online. Blackjack Supermarket-ում ներկայացված է տեղում պատրաստված հացամթերքի լայն տեսականի, եթե լավաշ, ապա նաղաշ, հայկական հացամթերքի խորհրդանիշը Blackjack-ում։ Եվ սա դեռ ամենը չէ, ամեն օր ներկայացնում ենք թարմ, համեղ, խմորեղենի բազմազան տեսականի։ Blackjack Supermarket, երբ բարձրորակ սննդամթերքն ու լավագույն գները համատեղել են։ Հայ համայնքում հայտնի Blackjack Supermarket-ը շարունակում է հաջողված գործունեությունը։ Մեզ մոտից կարող եք գնել թարմ, համեղ և սննդարար մսամթերքի լայն տեսականի։ Մենք պատվերներ տեղում պատրաստում խորոված, քաբաբ եւ ծկնեղենի տեսականի։ Ամեն օր մեզ մոտից կարող եք գներ նաեւ թարմ բանջարեղեն մրգեր։ Ձեր առիթների համնոհոտը վստահեք մեզ։ Պատվերների համար զանգահարեք 707-771-77-71։ Vivaldi Catering ծառայություն, պատրաստված է համով ու սիրով։ Piano Masters համաշխարհային հայտնի դաշնամուրների վաճառքի կենտրոն Լոս Անջելեսում գործում է ֆինանսավորման ճկուն համակարգ։ Այցելեք հենց այսօր եւ մեր հմուտ մասնագետները ձեզ կօգնեն ձեռք բերել լավագույն արժեքներով դաշնամուրներ։ Պատար շաուրմա, ամենահամեղ եւ բազմազան շաուրմայի տեսականին գլենդելում պատրաստված բարձրորակ մսամթերքով եւ հմուտ խոհարարների ձեռքով։ Ընդունվում են պատվերներ, կատարվում է առաքում, DoorDash, Uber Eats, Postmate եւ այլ ծառայությունների միջոցով։ Զանգահարեք հենց այսօր եւ վստահեք մեր հմուտ փաստաբաններին ձեր իրավունքների լիարժեք պաշտպանությունը դատական տարբերացումներում։ Ալաջանյան եւ Մամյան, իրավաբանական ընկերություն։ Car Star Motors. Ամենավորակյալ մեքենաները ամենահարմար գներով։ Անգուջան մերսի, կամ կոմոդից մի հատ էլի աշիկ վերցեմ։ Դե որս ավտոն դնենք մեջը տանեմ տամ ընկերուս, էլի։Joico, սիրում են եւ փոքրերը եւ մեծերը։ ԱՄՆ-ի պաշտոնական ներկայացուցիչ Art IT Solutions ընկերություն։ Քաղցրացրեք ձեր օրը Joico-ի հետ։ King's Restaurant and Lounge, բարձրակարգ ռեստորան, անգերազանցելի միջավայր, ամենահամեղ կերակրատեսակների լայն ընտրանի։ Այստեղ ձեր բոլոր այցերը կդառնան հիշարժան, թողնելով ամենագեղեցիկ հիշողությունները։ Los Angeles. Չի լինել ուտես բան։ Մորացի։ Պապախիր, ես Դավիթին սիրում եմ։ Ֆիլճան երեխե։ Սարա, դու չխառնվես։ Սոֆի, երկու ամուսա գնացել ես Երևան։ Գոնեմ դեղից շուտ ջուղ, բաստուրմա, թթու լավաշ բերես, թեսա ես բերե։ Բայց ինձ հալը որ չի բեր այդ գյադում։ Աղջիկը սունջուխի չես բերե։ Այ լող։ Գոյտա։ Խորոտ երկու շաբաթվա ծանոթի հետ ուզում ա պսակվի, ու դու սենց հանգիստ ես? Երկու շաբաթ չի, չորս շաբաթ արդեն։ Չորս? Հա։ Այդ ցավը տանեմ, բայց շուտ ասա, չորս շաբաթ? Դու կարաք արդեն ամուսնանաք, երեխա դաստիարակեք։ Երևան։ Պապա, խրիտ աղջիկը չի կարա ստեղ երկար ապրի, իր ամբողջ կյանքը լոսում ա, հասկացի։ Իսկ դու որտեղ ես ապրում, հա, Դավիթ, որտեղ ես ապրում, հա։ Մինչև այդ աղջիկա հետ հանդիպելը դու որտեղ էիր, հմ, կասես, ինչ էիր, չհայտան բերված քիմիական տար, հա, անկախ ատոմ, հա, ինչ էիր, սենյակային բույս կարող ես ասել։ Լավ, Հակոբ արդեն անցար մասնագիտական դաշտ։ Կներես, Երուշկա։ Դե հիմա իմ կյանքն է Սոֆինա, ինչ անենք։ Երուշկա, դեղ ինչ եղավ, հա։ Լսի, մայրդ ինչ էր ասում, հա,
Ինչ էր ասում, ասում էր ինչու երկրորդ երեխան չեք ունենում։ Որտե՞ղ սա, չգիտենք ինչ է։ Ինչ, մայրդ ինչ էր ասում։ Ասում էր Դավիթը ոնց որ հայկական լուրերի թողարկում լինի։ Ոչ մի իմաստ չկա մեջը։ Ինչ խոհեմ կին էր։ Տատին տենց բան ասը։ Այո։ Իհարկե ասում էր։ Ասում էր գիտեր, որովհետև քեզ հետ շատ ժամանակ էր անցկացնում։ Այո։ Ասում էր այդ տղան անշնորհակալ։ Ահա, այո, ճիշտ էր ասում, որովհետև հիմա էլ թողնում ես ու գնաս։ Տեղ ինչ եղավ։ Ախր այդ պապի ինչ վատ կլինի, կգնանք Ամերիկա, միասին կապրենք, մարդիկ երազում են գնան։ Մի րոպե տղա ջան, իսկ դու մեզ հարցրել ես, մենք երազում ենք, հա։ Պապ, սենց ազնիվ չի, դուք ինձ ընտրության առաջ եք կանգնացնում։ Տղաս, եթե այդ աղջիկը իսկապես քեզ սիրում է, ուրեմն թող գա ու ապրի մեզ հետ։ Համամ, այսինքն ուզում ես ասես, երբ որ դու գնում էիր քո օրկեստրների հետ գաստրոլների, իսկ պապան իր քիմիական գիտաժողովներին ու մենք հանդիպում էինք ընդամենը տարի 2 անգամ, այդ նորմալ էր։ Բայց հիմա որոշել եք, որ մենք բոլորով պետք է ապրենք 2 սենյականոց տան մեջ, հա։ Դսեր։ Գիտեի, որ մի օր ասելու է։ Պապ, ես զգուշ ասում եմ, որ տնից կփախնեմ։ Այի որ շարունակում արա։ Պապի դե գոնե դու մի բան ասա։ Գյուղացի ամոյի տունը կռիվ էր ընկել։ Կռիվը ո՞րն է։ Մի հատ խայտ տարակություն, հնեց որ համբոն մանթո կայնաս ծխում ա, դաժեմ փոքր գիքորն ա ծխում մանթոյի։ Սովի ջեր, չէ ասեցիր, էդ տղենով ա։ Դե իրա պապան գիտնական, քիմիկոս, դասախոս ա։ Մեզ մենակը Պիկասոն էր պակասում։ Պիկասոն նկարիչ էր բալվան։ Պապա ջան, Պիկասոն կարար կաֆել մետա խփողը լեր, իմ համար վաբշե մեկը։ Բա մաման ինչ աշխատում։ Դե մաման էլ ջութակահարուհի է։ Բայց ցավը տանեմ, ասենք զուռնա դահոլի երկրում գնացել ես ջութակարու ուտում ես սիրարվի։ Ջութակարուհի։ Ուրեմն լսի աղջիկ ջան, ոնց 2 շաբաթում սիրահարվել ես, տենց էլ 2 շաբաթում մոռանում ես, թեման փագա։ Պապա, ախր դու չես էլ ուզում իրան ճանաչես։ Սոֆի, երբ ճանաչեմ, երբ որ հարսի շորակը հագնես, կանգնես եկեղեցիում այդ ժամանակ։ Կարաշուտ ճանաչես, հրավիրենք թող ծնողների հետ գան, մի քիչ կմնան, կծանոթանան, կճանաչենք։ Բայց կգա։ Այի մասովին գզանգի, կարաչարկի ու կիմանանք։ Գզանգի թոգան լոս խնամախոս։ Սոֆին էր զանգել։ Կարող էր չզեկուցել, պոտկաբուչնիկ։ Պապա, ախր ինչի ես ամեն ինչ ինձ բարձրացնում։ Գոնե բերեիր, ծանոթացնեիր, տեսնեինք ով ա։ Գոնե հասկանայինք, այդ աղջկա IQ-ն ինչքան է։ Ախր IQ-ն ինչ կապ ունի IQ-ց հավը տանեմ։ Հիմիկվանից կարամ ասեմ, որ Էյնշտեյնը չի, միջին վիճակագրական IQ ունի։ Միջին ասում։ Շատ վատ է։ Իսկ երեխաները մոր խելքն են ժառանգում, իսկ եթե այդ աղջիկը ճագարի IQ ունի, իսկ ես դրանում չեմ կասկածում, ուրեմն ես պատկերացնում եմ, որ մեր թորնիկները երբեք նոբելյան մրցանակ չեն ստանալու։ Գոնե աչկերը կապույտ են։ Չէ, լավ լուրջ, մամ, դուք հիմա ինձ ձեր եք առնում։
Լավ, մի խոսքով նոր Սոֆին էր զանգի, ասում էր, որ իր հայրը մեզ հրավիրում է լոս խնամախոս։ Ես ոչ մի տեղ չեմ գալիս։ Դա բացառված է, բացառված է։ Լոս Անջելես։ Այսպես ցույց են տալիս, որ առանձնապես ոգևորված չեն սպասում մեզ։ Արհամարում է։ Չի պատասխանում։ Հրաշալի, ուղղակի հրաշալի։ Արի։ Լավ է։ Սա բմբունները քամուր եմ տալու։ Մամ, ես լավ աշը կտրեմ, թե սալեցնեմ։ Չէ, համբերի կգան հետո։ Էն էլ լավ, չէ, եսա։ Պապ, շորերը փոխի էլի, սենց ես դիմավորելու այդ մարդկա։ Զալաթա անելու են որ։ Թոլը գոլ եմ, որ տունն եմ։ Համել ժամանակ կարամել եմ գազոննել ջրեմ։ Լավ էլի, պապ։ Շապ անհամբեր նա։ Ես ենքան նյարդայնացած եմ Հակոբ, որ գլխիս մեջ Վիվալդի ձմեռն է հնչում։ Սիրոչկա! Մամ, խնդրում եմ, էլի առանց դրամայի։ Մեզ մնում է երկու տարբերակ, Դավիթ։ Կամ հետադարձի համար Թոմս են գնում, կամ… Եկեք մենք տաքսիով գնանք, կարող է ինչ-որ բան խառնել են։ Շատ, շատ ստորացուցիչ։ Գոնե թողեր, գնար դիմավորեր։ Էդտեր մնացե Վիլոյ աղջկը մար դիմավորեր։ Վիլ շատ է սե խիստ, որին պապան տենց խիստ լիներ։ Քոերը պետի խիստ լիներ, հազիվ կարգին տղա է ռաստվե։ Դե կարողը Դավիթն էլ է կարգին տղա, ինչ գիտես։ Լսի, որ կարգին տղա լիներ, գալ մտ նախտ հորը կտենար, իշտեր մտ Ստարբաքս աղբներին կտենար, որ կջոգեր որը որից հետո է։ Ու չէր կարող գլենդելում աղջկանից այդ հարցով փորձ անել։ Ո՞ւմ աղջկանից հարց փորձ անել։ Վիլոյ աղջկանից հարց փորձ անել։ Սարա մտածի նոր խոսա։ Դո դու էլ մտածի նոր խաղա։ Էլի տարվում ես։ Ո՞նց տարվում եմ։ Տենց։ Լսի, հերդ քեզ նարդի խաղալ չի սովորացրել։ Հերս դու ես։ Ես։ Հա։ Լիբերտ աշկելի ցենսարը։ Աշկի դերեւ։ Քու հերը։ Ղազախստանի կարգին մի հատ տղա էր։ Պողր էր։ Ամենց ուզբեկական փլավ էր սարքում, որ… Պապ ջան, մի հատ էլ զանգելի Արմանին, տեսնենք ինչ եղան, ուշանում են արդեն։ Հաստատ ժամանակ կա, Վիլա։ Հա, պապ, դես ինչ եմ մտածում, ասում էդ երջիստից մեկ էլ էր քիմչիստից, ինչ տղապատի դու զգա որ։ Այսպիսի անպատասխանատվությունից ես արդեն պատկերացնում եմ, թե դրանք ովքեր են։ Մնում է դա Դավիթը պատկերացնի։ Սպասեք, իսկ կարողա խցանման մեջ են հայտնվել։ Հակոբ, հո գազանանոցի ճանապարհը չի, որ խցանում լինի։ Լավ, Դավիթ, խնդրում եմ, մեկ անգամ էլ զանգահարի։ Ասոր գրել էլ է մեր ժամը 3-ին։ Ժողովուրդ, ես եմ մեղավոր, ժամերը խառնել եմ։ Տղա ջան, այդ մարդկանց արդարացնելու համար պետք չի, որ մեղքը քո վրա վերցնես։ Հիմա դա արդեն կարևոր չի, Ռճկա։ Կարևորն այն է, որ մենք օտարության մեջ ենք, ու մենակ։ Կյանքում չէի մտածի, որ այս երաժշտությունը լսելիս այսքան ուրախանամ։ Բարև ախպերս, այո, չէ՞։ Պարոն Անդերսեն, որ ես էի։ Ախպերս, գլենդեն ինչքան ես պետանես։ Բադր, որ ու թալքին կբաուտ է։ Ախպե։ Ժողել եմ նենի, որ հայր, գլենդեն ինչքան ես պետանես։ Այ, չեմ ուսկանում, ինչից է գխելում, որ ես հայ եմ, չգատիս գրած այդ Անդերը, ինչ ես ուզում։ Կտանիմ, նստեցեք, փողը կբարեշինք ճամփումը։ Ման, եկեք։ Այս նաֆարով ես եկել։ Ունեմ ուղիղ 10 ժամը ժամանակ։ Բխի ուշացում։ Որովհետև պապան որոշել է իմ հետ ամեն տեղ գա, իմ հետ է ժամանակ անցկացնի։ Դե լավ էլի Լիա ջան, 100 անգամ ասացի, խոս այդ մարդու հետ, ես եմ պապայի հետ խոսամ, գանք ձեր տուն ծանոթանանք էլի։ Լսի, ամեն անգամ ինձ ես ասում, դու հորդ հետ խոսացել ես։
Ես հելը որ չէ։ Դու պապայիս լավ ես, չէ՞ հիշում։ Գիտես, չէ՞ պապասովը։ Եթե ինքը իմացել է այդ վիլոյի տղու հետ հանդիպում եմ, ինձ սպանելու է, քեզ էլ ընդհանրապես չեմ ուզում պատկերացնեմ ինչ է անելու։ Լիա ջան, ասենք ես էլ իմ հոր տղեն եմ։ Ու ես իմ հորից վատ չեմ ազգում ու չեմ կարա իմ հորը փոխեմ։ Համա իմ պապան քո պապայից ուժեղ է։ Արմ, հարցը ես չեմ, հարցը պապասը։ Եթե Սոֆի չափել չկաս, տեսար հորս ոնց համոզեց։ Այսօր ընկերը իր հորն ու մորը Հայաստանից գալիս են։ Ջոգիր այտենց համոզել է պապային։ Լավ, մի բան կանեմ, մենակ դու մի նեղաց, հա։ Լավ է։ Արմ, լավ, ես դուս գամ, մի ժամից դրանց պետք է դիմավորեմ։ Տղա ջան, հետաքրքիր է, ինչու եք պիժամայով։ Ա, հրող մեր, ես պիժամո չէ, ես բրբարի վերջի սպարտիվ կենա։ Հլա դուք ինձ են ասեք, ուր ենք գնում։ Այս հասցով։ Այնց հասցեմ պետք է չի, ես Լոս Անջելեսը 10 մատից պես անգեր գիտեմ։ Դու ասա ումնոնցից եք, ում տուն եք գնում, ում եք ղոնախ գնում։ Վիլոյնս տուն, ճանաչում ես։ Վիլոյնս տուն եք գնում։ Դուք ճանաչում եք, հա։ Խո դուք Վիլոյի հետ պարտքու բան չունիք։ Պարտք։ Չէ, ինչու։ Ախր, այեք էլի, ուրիշ օգնին չեք, որ ասեմ։ Ինձանից ձեզ խորհուրդ, վերեք եք գնացեք այրոպորտ, ասեք սխալ կանգառումն ենք իջել, դուք Վիլոյի հետ գործ չունիք, ինձանից ձեզ խորհուրդ։ Եթե ասար, մի հատ նորմալ կբացատրեք, ինչ նկատի ունեք։ Բացատրեմ, դե ես դեսնի եմ շխատում, ձեր նման գիտես օրը քանի հոգի է գալիս տի Վիլոյին հարցնում։ Բա հետո։ Հետո իզով թոզով կորչում են, դրանց մասին ոչ լսում ենք, ոչ էլ ետնա տենում։ Ընկեր ջան, Դավիթ, դու գիտեիր սրա մասին։ Այս ինչ ասում։ Բա որ իմանար կգար, բա ձեզ էլ հետը կբերեր։ Դու Վիլոն գիտես իր հարցերը ոնց է լուծում։ Ծմակումը։ Այս վերջումն էլ մի 4 հատ մեքսիկ հարցեր ունեին Վիլոյի հետ։ Տարավ ծմակը ու ոչ թե հելես, ոչ էլ գիտես։ Իմն ասելու է դա ժողովուրդ։ Հիմի դուք որոշեցեք, գնում ենք։ Հա, հա, գնում ենք Բարբրի ջան։ Քշի։ Քու դուխով ծավը տանի։ Հրեն, այն ուգլավոյի տունը Վիլոյի տունն է։ Հիմի վերեք եք ոտով գնացեք։ Բա ինչ ենք սենց հեռու կանգնե։ Հաբախու ես խելքս հացուպանրի հետ կերել չեմ գնամ Վիլոյի քնթի տակը հասնում։ Ու հանկարծ Վիլոյին չլիմ չիմանամ իմ անունը տվել եք։ Բա ինչ ասենք։ Այդ արդեն իմ պրոբլեմը չի։ Ինչ ուզում եք ասեք բացի իմ անունից։ Այն մարդ Հերիքայելի ես հեքիաթները պատմես։ Ինչքան պետք է վճարենք։ Ինչքան ալում։ 130։ 100-ից չէ, մի ամբողջ աշխատավարձ։ Էդ ինչի՞ տես թանկ որ։ Ա, բրա ջան, 30-ը կիլոմետրաժն է բռնել։ Եբ այմ ռիսկը 100 մանը չարջե, ինձ բերել է գիլի ռեխն եք հասցրել։ Սերկու շապատ համար, որ եսքան վեջ եք բերել, կարատ գոն է օգնեք։ Ինք տես մեզ բերել էստեղ, ինք տել բեր։ Մամ, գոն է ջութակըտ վերսնեիր։ Armflix, հայկական մեդիա պլատֆորմ, ուր կարող եք գտնել ամենաշատ էքսկլյուզիվ հայկական ֆիլմերը, հեռուստանովելներ, գեղարվեստական ֆիլմեր, դրամաներ, ժամանցային եւ երեխաների համար նախատեսված ֆիլմեր։ Եվ այս ամենը ոչ թե YouTube-ով հեռուստաընկերություններով ցուցադրված, այստեղից այնտեղից վերցրած, այլ օրիգինալ արտադրված։ Առաջինը Armflix-ի համար։ Արդեն մարտամսից կարող եք դիտել էքսկլյուզիվ միայն Armflix-ի համար նկարահանված տանդեմ հեռուստասերիալը։ Դերասաներ Հարություն Մովսիսյան, Արայիկ Դեղտրիկյան, Արտաշես Ալեքսանյան, Աշոտ Տեր-Մաթևոսյան, Հայկ Հովանիսյան, Վիլեն Սարգսյան եւ այլ։ Միացյալ Նահանգներում նկարահանված Սիրո Թակարդում հեռուստասերիալը։ Դերասաններ Ավո Ադամյան, Մերի Երեմյան, Արտաշես Մխիթարյան, Լուիզա Մելքոնյան եւ մի շարք այլ հայտնի դերասաններ։ Մեծ աղբյուր հանած եւ դիտողականություն գրանցած Անտարի Տնակում հեռուստասերիալի շարունակությունը Armflix-ով։ Նոր հեռուստանովել Վերջին գիշերը։
Հայկական մարտաֆիլմերի արտադրության կնքահոր Գորո Վարդանյանի այս պահին նկարահանվող կայսրության թևերը արդեն հունիս ամսից։ Երկար սպասված Գերիները հեռուստասերիալի շարունակությունը Գերիներ 2-ը։ Միլիոնավոր դիտումներ գրանցած Սոսի Լոսը հեռուստասերիալի հայտնի և սիրված դերասան պրոդյուսեր Սոս Կարապետյանի նոր նախագիծը։ Երեխաների համար նախատեսված իր տեսակի մեջ բացառիկ դասամիջոց հեռուստանովելը, կրթական, ժամանցային ու դաստիարակչական։ Հայտնի դերասաններ Սոֆիա Պողոսյանի, Դավիթ Հակոբյանի, Աշոտ Տերմաթևոսյանի և Մուրադ Նադիրյանի մասնակցությամբ։ Այսքան որակյալ էքսկլյուզիվ կոնտենտ կարող է գտնել միայն Armflix պլատֆորմում։ Գրանցվեք հենց հիմա www.armflix.com և վայելեք հայկական ամենախոշոր մեդիա պլատֆորմի լավագույն արտադրանքը։ AV Profile նորաոճ է բարձրաճաշակ դռների արտադրություն Միացյալ Նահանգներում։ Ինտերիերի համար նախատեսված դռների պատրաստում ձեր ճաշակին և նախասիրություններին համապատասխան։ Այստեղ կարող են պատրաստել նաև ժամանակակից և շքեղ պերգոլաներ։ Backyard Space ստանդարտային ձևավորման համար նախատեսված կահույքի ամենահայտնի սրահը Լոս Անջելեսում։ Գործում են հատուկ զեղչեր։ Այստեղ ներկայացված է միայն նորաոճ և բարձրակարգումից պատրաստված կահույք։ Milla Banquet Hall Granada Hills-ում նորաբաց ամբողջությամբ վերափոխված ռեստորանում ձեր մեծ ու փոքր տոնական առիթները կդառնան հիշարժան կենթանի երաժշտություն, լուսային անկրկնելի ձևավորումներ։ SAS Iron Group երկաթե դռներ, դարպասներ, ճաղավանդակներ, մետաղական կոնստրուկցիաներ պատրաստող խոշոր ընկերություն Լոս Անջելեսում։ Զանգահարեք հենց հիմա մանրածախ և մեծածախ պատվերների համար։ A-Class Flowers ծաղկային յուրահատուկ կոմպոզիցիաներ հարսանիքների, գնունքների և ցանկացած տոնական առիթների համար ձեր ճաշակին և նախասիրություններին համապատասխան ձևավորում։ ST Market Միրգ Բանջարեղենի Line ընտրանի Անարատ կատնամթերք, թարմ մսամթերք և իհարկե ալկոհոլ։ Ուշադրություն, այս բնագավառում առաջատար, մինչ օրս հազարավոր բնակարաններ ֆինանսավորած Realty Squad ընկերության հմուտ մասնագետները ձեզ համար անհնարին է կդարձնեն հնարավոր։ Royal Travel and Tours հայ համայնքում երկար տարիների փորձառությամբ և բարձր համբավով ճանապարհորդական ընկերություն, որտեղ ձեր բոլոր ուղևորությունները կդառնան անմոռանալի։ A-Class Plumbing սանտեխնիկայի վերանորոգման բազմաթիվ ծառայություններ 2005 թվականից գործող ընկերությունում աշխատում են բնագավառի ամենահմուտ և բանիմաց մասնագետները, ովքեր հաշված բեների ընթացքում կլինեն ձեր տանը։ Glendale Galleria Bloomingdale-ի հարևանությամբ է գտնվում Maternity Imaging կենտրոնը։ Բժիշկ Գևոր Քրաջանի գլխավորությամբ կարող եք օգտվել բազմաթիվ ծառայություններից, ինչպիսիք են հղիության վերահսկման ուլտրասաունդ, 3D, 4D և HD Live Ultrasound։ Ճանապարհատրանսպորտային պատահարների և մարմնական վնասվածքների դեպքում առավելագույն փոխհատուցում ստանալու և միշտ պաշտպանված լինելու համար զանգահարեք փաստաբան Արման Գրիգորյանին։ Հայաստանում արտադրված Աֆշարի գործարանի պահածոները, մուրաբաները, հյութերն ու այլ արտադրանքը այժմ հասանելի են նաև Լոս Անջելեսի սպառողներին։ Հայաստանից արտադրանքը ուղիղ վերվում է Լոս Անջելես, տեղում պահեստավորվում և մատակարարվում հայկական բոլոր խանութներին։ Delta K9 Academy շների վերապատրաստման առաջատար կենտրոն Լոս Անջելեսում, որտեղ խիստ կարճ ժամանակահատվածում բարձրակարգ մասնագետների շնորհիվ ձեր շները կկարողանան կատարել ձայնային հրահանգներ։ Եթե ցանկանում եք ձեր շունը իր պահվածքով լինի լավագույնը, ուրեմն մեկ հասցեքա Delta K9 Academy։ Ես ինքնա։ Ինչ ես խոսում, չես տեսնում այգեպանն է։ Բայց ինչ անում։ Դե երևի էստեղ էսպես են ջրում։ Արա, ով եք դուք, խեք շանեց վաղցնում։ Մազերս։ Հալնը վտտը ուրա մազ։ Հաստատղթես։ Որասի լրվ շարա, հասպոտ հակում է տերս թրջովելա։ Դու երևի Մեքսիկով ես, չէ եկե։ Հրմա ծույսը պասպորտով։ Ինչ եք կոսում, այդ ձեզ շունը հարցակվեց մեզ վրա։ Անանավի ես ջոգի, եկերեք շանս վաղցնեք, որ աստի կծի մծի սումու անեք, բայց ես շունը ձեզանից խելացի է, ու էշերին չի կծում։ Տեսնում ես, այս այգեպանը մեզ սրիկաների տեղը դրել։ Ով? Մի հատ տանտիրոջը կանչեք, հա, կհասկանաք, թե ով է մեզնից սրիկա։ Մամ, ես ինչ ա կատարում։ Դավիթ, ասա Վիլյամին կանչեք։ Վիլյամն ով ա։ Վիլյամը ինքն ա։ Բայց դուք ով եք։ Ես Դավիթն եմ։ Ես հեռնում էր, տեն։ Վայ, ես ես բանի լավ։
Լավ է եկի հասել եք, մարմն ուրա։ Ես շփոթել եի վարյուցքի ժամը, դրան որ ենք երկու ժամ շուտ եկել։ Խիարո, բրազենք։ Դավ։ Սոֆի։ Պապա։ Բարև ձեզ, ես Սոֆին եմ, շատ ուրախ եմ, որ… Թաց եք? Ուրախ ես, որ թաց եք? Չէ, ուղակի ուզում էի ասել, ինչ եք թաց? Ես եմ եղա, որ բալ ես, եկան շլանգին դայաղել ան։ Լսեք, նախ շլանգ չէ, այլ ռետին է խողովակ է, հետո էլ դուք… ստորաբար ստում եք։ Չջոգի ինչ ես ասեմ, բայց որ ջոգեմ, ձևա քեզ տանեմ անտար։ Լավ, ժողովուրդ ջան, եկեք գնանք ներս, նորմալ ծանոթանանք։ Հա, հա, եկեք գնանք ներս, այսպես կմրսեք, ձեզ պետք է չորանալ։ Թրիչկը ոնց անցավ։ Վերջին 24 ժամվա ընթացքում միայն թրիչքն էր, որ լավ անցավ։ Ոչինչ, Ամերիկայա, պատահում է։ Մի բան հարցնեմ էլ ներեցեք, ձեզ ամեն օրն ռետին է խողովակից ջրում։ Չէ, որովհետև ես չեմ գնում մարդկանց հայատը շուն վաղցնում։ Առհասարակ շներն եմ վախեցնում, ոչ թե հակառակը։ Ինչ հասարակ։ Առ հասարակ, հասարակ։ Ես գնամ ուտելու բան բերեմ, հա մեզ համար։ Հա, բեր։ Ես էլ երևի մտ ջուր խմում գամ։ Լավ տղաս։ Կալիա։ Դավ, կոգնես։ Վերցրի, օգտվ եք էլի, Հայաստանից եք եկել, սոված կլնեք։ Դուք երևի Վիլյամի հայրն եք, հա՞։ Գիտեք, այդքան էլ նման չեք։ Ես Վիլյամի հայրը չեմ, Վիլյամի հայրը շոտլանդացի, յուտ կհակնող խիզախ տղամարդ էր։ Կատակ էր անում պապան։ Միջելի շատ տկատակասեր անձնավորություն է ձեր հայրը, երևում է շատ ծիծաղելի է, հատկապես ոչ… Դավ, նենց ահավորը, ես ամեն ինչ ուրիշ ձև էի պատկերացնում, իրանց հանդիպումը, ծանոթությունը, բայց… Առաջին տպավորությունը տաքսուց սկսեց, լսի հորդ մասին էտ ինչ լեգենդ ներապատկվում։ Եթե մեքսիկների մասին ես ասում, մեծ սախսուտ է, չհավատաս։ Լավ է, թե չ, կարոտել էի քեզ։ Ես էլ քեզ։ Դավ, ուղղակի ամեն ինչ այնքան բարդ է լինելու, պապան շատ վատա տրամադրված։ Ահա, հասկանում եմ, մերոնք էլ, բայց որ մի երկու օր մնան, լեզու կգտնեն։ Ես հույս չունեմ։ Դե լավ, կարևորը, որ մենք իրար սիրում ենք։ Հա, դավ, բայց այդ սաղ քիչ է, որովհետև քեզ պետքա պապան էլ սիրի, մաման էլ սիրի, պապին էլ սիրի, ու դու էլ իրանց։ Լսի, չեմ հասկանում, քեզ ուզելը ակցիայով է, բոնուսով ձերոնք էլ են մտնում։ Կարող ա՞ մեր ծանոթության օրը սև ուրբաթ էր, Սոֆի։ Լավ էլի, կատակ անելու ժամանակը չի։ Ես կատակ չեմ անում, բայց լավ, խոստանում եմ, ամեն ինչ լավ կլինի։ Լավ, գնա, քանի պապան չի եկել։ Հա, մեկ էլ ախպերս քեզ ինչ որ հյուրասիրի, հանկարծ չվերցնես, խնդրում եմ, հա։ Սոֆի, ինչի դու չգիտես, որ ես ոչ մի բան չեմ ծխում։ Ոչ ծխելու, ոչ խմելու, ոչ ուտելու, ոչ շնչելու, ոչ էլ առիթի ծառիթ կամ տոնից տոն, լավ։ Լավ։ Ես հասկանում եմ, որ սկզբից ամեն ինչ այն չէր, բայց եկեք բոլոր թիրիմացությունները մոռանանք։ Պապ ջան, դրանք չեկան, ճիշտ է իր ասում, որ չմոռան։ Չմոռացել են երևի գան։ Արմ, մոռացել էի ասել, որ Դավիթ հենք եկել են։ Զգացի, բարեցեք։ Չմոռացելով, դուք մեծ նկատի ունեք։ Չմո, ծանոթ բառը։ Ծանոթա, որովհետև հետ ես ապրում։ Պապ, խնդրում եմ, մտ կարակ հանգստանաք, նստեք միար։ Գնա վերի,
Մստեկտեր դեմ։ Իա։ Աչկովս նա ջութակ էր ընկել։ Շատ հարմար պահա նվագելու համար։ Չզ։ Ինպեսի տպավորությունը ոնց որ իմ ջութակը չի լինի, գիտեք։ Լավ, համարենք նվագեցիր, կարամ ծրվենք։ Ստիմութ։ Կնգես լավա դարսնամ ոչ ի նվագում, հետը ոնց է բրելու։ Լավ էլի ամ։ Ինչ հետա հիտ խմիչք է, ուշանը վերի տեսքով։ Դեմ չեմ, կարակյան տանեք, ավչոն նվագել չէ գիտի։ Stay quiet, shut up! Չխոսաս թող եմ կեզ։ Մենակ աղբելական ասայդի, որ հարևան ասամբողջ է։ Don't move, don't talk! Shut up, man! Ես կեզ հետ եմ։ Չէ, ես եմ մեղավոր, ես այդպես էլ հասկացա, որ դա իմ ջութակը չէր։ Կանիկը չի կարա ջութակի տերելի, դու էլ չես կարա կնգը տերելես։ Բադու արա։ Ես ինչ է։ Բադու ոնց ես աղջկաս տերելելու։ Վիլյամ, դե բավական է էլի։ Չլսեցիք, ասեցին, որ իմ ջութակը հայտնվել էր ինչ-որ հանցագործի մոտ, իսկ հանցագործի ջութակը իմ մոտ։ Երեշկա, հանգիստ, հանգիստ, այստեղ օկլիմատիզացիային դու չես դիմանա, կվատանաս։ Ջութակս պետքա գտնենք, պետքա գտնենք։ Չէ, այդ ես պետք նոր խնամիներ գտնեմ, ու նորմալ խնամիներ, ոչ թե ձեր պես բարադիներ։ Մեզ ասացի, որ այդ ջութակը, որը Իրեչկայի մոտ էր, պետք է ինչ-որ չիպ լիներ, բայց ասացին, որ չեն գտել։ Արես ի՞նչ բազարի մեջ ես գցիկ։ Ախր ի՞նչ եղավ, իրանք ոչ մի վատ բան չէին արել, ուր տարան։ Դու ցավը տանեմ, դու ուր դուս գիտեիր վատ բան արել են թե չէ։ Ասենք կարող է իրանք են կոնտրաբանդա են տեղափոխել, ասենք կարող է 10 կիլոգրամ պիպետկա կամ ասենք 32 դամաշնիկ։ Այդ էշ դուրս տալու փոխարեն կարա իր պապայի հետ գնայիր։ Չէի կարա գնայի, պապան ասեց տունը մնա, ասեց քո պես տղեն պետք է ստանա։ Հերիքա, հա վիճեք, հերիքա։ Պապ ջան, դու էլ գնա պարկի հանգստացի չվատանաս։ Մի րոպե։ Եթե չի, հենց ես պետք վատանայի, այդ տրահարս, թե տարիքս ես երեսովս տալիս։ Նայ հա, գնամ պարկեն, որ դուք լավ ուտելիքներ օրդերան եք, հա։ Պապ, վատ բան ասեցի։ Չէ, բայց այս վիճակում ես կարամ քնեմ։ Նայ, եթե ուզում ես գնամ պեչիններից բերեմ լղկես։ Բեր, դերանը տել պապայի։ Հայերը, Ինտերպոլի ռոզիսկի տա, Մեքսիկով հաստում են Ամերիկա, Ստարբաքսում վերապատրաստվում են, այդ մնդարնան քաղաքապետ սենատոր, դու երկու ժամ ամտել եք Ամերիկա, ձեզ բռնին արա։ Հասկացանք, հասկացանք, անընդհատ պետք է նույն բանը կրկնենք։ Հոգյակս, մենք դեռ ինչքան ենք այստեղ մնալու։ Ցավոք երկու շաբաթ։ Երկու շաբաթ նույն բանը պետք է կրկնենք։ Վիլյամ, արա մեռ ասելը, Վիլյամ չէ, Վիլո։ Համը դու ոչ ես պատկերացնում, արա դու երկու շաբաթս է կձգես, դու երկու ժամը մտել ես Ամերիկա, արդեն Էբյան հերա մեջների տարա։ Վայ հանգստացեք, հա, մենք հենց վաղը կգնանք։ Անհապաղ։ Ոնց, պապա լավ էլի։ Էլի պապան մեղավոր դուս եկա, չեմ հասկանում, բալես։ Մեզ հանգստացեք բոլորդ։ Ես ի՞նչ մանաթու։ Պապ ջան, լավ էլի, լովիկը չլներ, սրանք չեմ էգեն փդում էին։ Լավ, շնորհակալություն, դանկե, մերսի, գրացիաս, արիգատո, եւ վերջապես աբրես ախպերես։ Բոլորդ տեսակ, որ մենք մեղավոր չենք։ Ժողովուրդ, վերջացրեք, հանգստացեք, այսօր շատ խառը օր էր, եկեք գնանք հանգստանանք, առավոտը մարդավարի կխոսանք։ Ճիշտ է ասում Սառա, վաղը կխոսեք, հիմա գնանք բոլորս հանգստանանք, վսյո։ Հավատս չի գալիս, որ վերջապես պարկում ենք քնելու։ Լսիր, հետաքրքիր է,
ինչու են իրենց ննջարան մեզ տվել, հա? Այս մեծ տան մեջ ուրիշ ննջարան չկար։ Դե, Հակոբ, երևի փորձում են քաղաքավարի լինեն։ Քաղաքավարի։ Ինձ մի զարմացրու։ Նրանք այնքան են հեռու քաղաքավարությունից, ինչքան բղդոն դասական երաժշտությունից։ Բղդոնով էր։ Դե, բղդոն էլ են, են տաքսիստը, որ մեզ ասեց, սուսուպուս, թողեք ու հեռացեք, հետ գնացեք Երևան։ Հիշեցի։ Սարա, պարտադիր էր մեր բանկետ խորհրդանք են փթրին ու փթրուհուն, մենք ես թուտակի վանդակի մեջ մնայինք։ Լավ, էլի։ Քմի էլ փոքնացինք։ Լսիր, մի բան հարցնեմ, իսկ դու այդ ջութակի պատմությունից մի բան հասկացար։ Չէ, Հակոբ, չհասկացա, բայց որ մի քիչ էլ դրա մասին մտածեմ, ուղեղը սկցավա։ Խնդրում եմ, արի քնենք, հա։ Պարկիր, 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 ջանիկս, պարկիր։ Սոպ, ոնց ես։ Ես ինչա կատարվում, քեզ չպետք է թողեի գայստեղ, պիտի պահի Երևանում։ Դավ, եթե մնայինք, պապան գալու էր քեզ սպաներ, ինձ էլ ստեղ էր բերելու։ Բա ես ինչա, Սոֆի, մենք չենք կարա լեզու գտնենք, մանրամանդ ես պատմությունից հետո։ Հասկանում եմ, սպասի բոլորը քնեն, արի իմ սենյակ խոսանք, հա։ Սիրում եմ քեզ։ Այվախ հանգարացի ձեր մտերմիկ զրուցը։ Չէ, պապ, ես գնում էի։ Աստվածը չանի, սպանիքի տեղը խառնեք։ Չէ, ձյաձ վիլո, տենց բան ոնց կլինի։ Հակոբ, մի խրացրա։ Հակոբ, ինչ։ Ասում եմ մի խրացրա։ Չեմ խրացնում։ Վիլյամ։ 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 Վիլո։ ABC Academy-ն հայտարարում է ընդունելություն։ ABC Academy, այստեղից է սկսում երեխայի ճանապարհը դեպի բարձունքներ։ Tri-State Community Healthcare, համայնքային առողջության միանգամայն նոր չափանիշներ, տեղում մատուցվող որակյալ առողջապահական ծառայություններ բնագավառի առաջատար մասնագետների հսկողությամբ, ոտքի, աչքի բժշկի, հոգեբանի ծառայություններ, տեղում կատարվում է նաև ultrasound. Advanced Chiropractic Wellness Center, բարձրակարգ բժիշկ Մարինե Փափազյանի գլխավորությամբ, մենք կհոգանք ձեր առողջական խնդիրների մասին։ Այցելությունների համար զանգահարեք։818.dentist ամբանի ատամնաբույժ Եղիշե Միրզոյանի գլխավորությամբ գործող ատամնաբուժարանում ընդամենը 24 ժամվա ընթացքում ձեռք կբերեք հոլիվուդյան ժպիտ։ Զանգահարեք հենց հիմա մանրամասներին ծանոթանալու համար, գործում է ֆինանսավորման ճկուն համակարգ։ Գրդնակ հայկական խոհանոցի ամենահամեղ ուտեսներ, տեղում պատրաստված լահմաջոների լայն տեսականի, շաուրմա, տեղում թխված թարմ հացով, խաչապուրի, բազմազան թխվածքներ, Սալնենդում գտնվող Joker Bistro արագ պատրաստվող սննդի լայն տեսականի, ներառյալ ածուխի վրա պատրաստված խորոված, ծկնեղեն, բանջարեղեն, աղցաններ, ապուրներ, կատարվում է քեթրինգ ծառայություն, ինչպես նաև առաքում, DoorDash, Uber Eats ծառայությունների միջոցով։ Red Star Collision Center, North Hollywood-ում գտնվող ամենահամեղ
Շոր մեքենաների վերանորոգման կենտրոնն առաջարկում է մատուցվող ծառայությունների լայն շրջանակ։ Այստեղ խիստ կարճ ժամանակահատվածում կվերանորոգեն եւ նոր տեսք կհաղորդեն ձեր մեքենային։ Հայաստանում արտադրված բարձրորակ եւ լավագույն սուրճի համբավ ունեցող Royal Armenia ընկերության տեսականին այսուհետ կարող եք գնել նաեւ Los Angeles-ի բոլոր հայկական խանութներից։ Լեգենդար երգիչ երաժիշտ Հարութ Փամբուկյանի բացառիկ մենահամերգը հայերի ամենասիրելի Յամավա համերգային դահլիճում ապրիլի 13-ին երեկոյան ժամը 8-ին ավելի քան 50 տարի կես դար շարունակ Հարութ Փամբուկյանը աշխարի լավագույն բեմերում ներկայացնում է հային ու հայկականը բաց մի թողեք բացառիկ այս երեկոն լավագույն տեղերը ամրագրեք հիմա 323 580-0808 կամ 818-484-5555 Լավ հիշեք այս օրը, ապրիլի 13, երեկոյան ժամը 8, Յամավա շքեղ համերգասրահ և լեգենդար Հարութ Փամբուկյան։